Տարիներ առաջ միջազգային մրցույթում հաղթանակը կուբացի երիտասարդին ճանաչում ու փառք բերեց։ Նաև կապեր նոր ընկերություն ու գործընկերություն նույն մրցույթին մասնակցող Հայաստանի պատվիրակության հետ։ Այդ ծանոթությունը կուբացի երգչին Հայաստան բերեց։ Երկարամյա գործընկերությունից հետո Ռոբերտո Կելտորեսը որոշեց Երևան տեղափոխվել եւ արդեն 1 տարի է ապրում ու աշխատում է Հայաստանում։ Ռոբերտո, մի փոքր խոսենք ձեր մասին, որտեղ եւ ինչ ընտանիքում եք ծնվել, ովքեր են ձեր ծնողները։ Ես ծնվել եմ Հավանայում, Կուբայում։ Մի շատ հետաքրքիր ընտանիքում։ Հայրս երգիչ էր։ Իմ տատիկը երգչուհի էր։ Եվ բոլորին բարեկամները երգիչ են։ Իսկ մայրս եւ նրա բարեկամները հակառակ է, հանգիստ եւ աշխատասեր, եւ հայես երգիչ եւ աշխատասեր։ Այո։ Ես մեծացել եմ շրջապատված սիրով, բայց նաեւ որոշ սոցիալական խնդիրներով։ Ես գիտեմ ինչ է նշանակում կնել առանց ընտրիկի։ Գիտեմ ինչ է նշանակում չգնալ հաղալու, որովհետև շունես հագուստ, բայց դա ինձ չի թույլատրել, հակառակը, ես դարձրել է ավելի ուժեղ, դարձրել է ավելի կարգապահ, ավելի երախտապարտ, ինձ սովորեցրել է գնահատել ամեն հնարավորությունը, ինձ չի կոտրել, ինձ դարձրել է ավելի ուժեղ։ Ռոբերտո, ինչպես եք սկսում ձեր օրը, մարզասրահից, ինչպես այսօր։ Այո, մանկուց զբաղվել եմ սպորտով։ Խաղացել եմ բասկետբոլ, բեյսբոլ եւ զբաղվել եմ մարտարվեստով։ Սպորտը եղել է իմ կյանքի շատ կարևոր մասը։ Իսկ ինչ մարտարվեստով եք զբաղվել։ Muay Thai, kickboxing, boxing, Կուբայում մենք սիրում ենք boxing, jiu-jitsu նույնպես։ Հասկացա, իսկ կուբացու համար կարևոր է մարզված լինելը։ Շատ կարևոր է։ Կուբա սպորտ եւ սեր։ Սպորտ եւ սեր, հրաշալի համադրություն է, ինչ խոսք։ Այո, իհարկե, շատ կարևոր է, սպորտ եւ սեր։ Իսկ կուբացիները ձեզպես բարձրահասակ են։ Չէ, ավելի ցածրահասակ։ Մի քիչ ինչ higher։ Իսկ ում եք քաշել ձեր հասակով։ Papa, մարդիկ միշտ պատասխանեց they ask my father հարցնում են Ռոբերտո։ Իմ հայրիկին միշտ հարցնում են Ռոբերտոն ձեր որդին է։ Իսկ հայրս պատասխանում է նրա մայրիկին հարցրեք։ Ավելի լավ է մայրիկին հարց։ Այո։ Ձեր կարիերան սկսել եք որպես օպերային երգիչ, հետո անցում եք կատարել դեպի էստրադա, կպատմեք մի փոքր։ Ես սկսել եմ իմ կարիերան որպես օպերայի երգիչ։ Շնորհիվ Կուբայի ազգային օպերայի երգչախմբի ղեկավարի։ Ես ուզում էի վոկալի դասեր եւ գնացի նրա տուն։ Երբ հասա նա դասեր տալիս օպերայի պրոֆեսիոնալ երգիչներին։ Ինձ ասաց ներս արի եւ կրկնիր այն ինչ
Եվ նվագում էի։ Ես կրկնում էի, մինչ նա բարձրացնում էր տոները։ Երգիչները զարմացած նայում էին ինձ, և նրանցից մեկը ինձ հարցրեց. Ով է քո վոկալի ուսուցիչը։ Ես պատասխանեցի, որ ես ուսուցիչ չունեմ։ Այո, ես առաջին անգամն դաշնամուրի առաջ դրանից հետո երգչախմբի ղեկավարը ինձ առաջարկեց երգել օպերա։ Ես 17 տարեկան էի։ Եվ այդ ժամանակ Կուբայի օպերայում սև երգիչներ չկային։ Ես ասացի. վարպետ, նայեք ինձ գույնի։ Նա պատասխանեց. 8 ամսից գնում ենք Ավստրիա և Իսպանիա։ 8 ամիս հետո ես յուրախաղերի էի Կուբայի ազգային օպերայի հետ։ Դիանա, գիտես, որ այստեղ Երևանում հանրային ռադիոյում ունեն կուբական երաժշտական արխիվ։ Եթե անկեղծ լինեմ, չգիտեի, մեծ սիրով կցանկանամ լսել։ Արի, գնացինք։ Գնացինք։ Ես քեզ սուից կտամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց ես ատու։ Լավ, դու ինչպես ես։ Ուրախ եմ, որ եկել եք հանրային ռադիոյի, որովհետև սա լեգենդար մեր հանրային ռադիոն է եւ այս տարի լրանում է հանրային ռադիոյի 100-ամյակը։ Այսինքն դուք եկել եք պատմական ժամանակ։ 100-ամյակին դուք եկել եք, սա ձեր պատմության մեջ եւ նաեւ մեր պատմության մեջ կմնա, որ 100-ամյակին հյուր եք եկել, որովհետեւ 100-ամյակներ չեն լինելու։ Իհարկե, մենք էլ ենք շատ ուրախ եւ հույս ունենք, որ էքսկուրս կանեք մի փոքր մեզ համար։ Սա մեր հանրային ռադիոյի լեգենդար 6-րդ ստուդիան է, այդպես են անվանել այն ժամանակ, 6-րդ ստուդիան է, որտեղ ձայնագրվել են մեր լեգենդար էստրադային, ջազային, օպերային, ռադիոթատրոններ, ամեն ինչ որ լսել եք մենք, մեր պապիկները, մեր հայրիկները լսել են, այստեղ է ձայնագրվել։ Այսօր այնպիսի բաներ եմ ձեզ ցույց տալու, որ կարծում եմ շատ կուրախանաս, շատ անակնկալներ կլինի քեզ համար եւ լավ օր կանցկացնենք միասին մեր հանրային ռադիոյում։ K-U-B-A-Y-I Կուբայի հիմն։ Հիմն։ Հետաքրքիր։ Հիմա կլսենք Կուբայի հիմնը, բայց առանց խոսքերի եւ կխնդրեմ քեզ, որ հետը երգես։ Okay, պատրաստ եմ։ Combate, corred, vaya meses, que la patria os contempla orgullosa. No temáis una muerte gloriosa, que morir por la patria es vivir. En cadenas vivir no es vivir, en afrenta y oprobio sumido, el clarín escuchar el sonido
a las armas valientes correr. Bravo. Artur ջան, Thank you. I never Երբեք չէի պատկերացնի, որ Կուբայի ազգային օրհներ կՀայաստանում կերքեմ։ Բայց շատ սիրուն էր, շատ սիրուն ու Իսկապես շատ լավ շատ երկեցիք։ գեղեցիկ էր։ Մենք պետքա սա ձայնագրենք։ Այս ես ունեմ Այո։ մինուսը, եւ պետքա ձայնագրենք, դու պետքա երկես, ես պատրաստ եմ։ պատրաստ ես։ Այո, պատրաստ է, խոսքը տվել Բայց ես ուզում եմ հայեր հայկական երկ երկես ժողովրդական գործիքների հետ։ ուզում այո Հետել կազմել։ Պարոն Իսպիրյանից կուբայական երաժշտության արխիվը մեծ է այստեղ ռադիոյում։ Մոտ մի 40 հատ ես կուբայական արխիվ գտա, բայց եթե շատ որովհետև իրանք դասական երաժշտությունը առանձին է, էստրադային առանձին է եւ մանկական առանձին է եւ ամեն այդ ժանրում կա կուբայական արխիվ։ Այդ պատճառով ես մոտավորապես 40 ձայնագրություն գտա մեր արխիվից, սկսած 50-ական, 40-ական թվականներին։ Այ դա էի ուզում հարցնել, ամենահին ձայնագրությունը որն է։ Դեռ մինչև դեռ 49 թվականին եմ գտել, բայց մի շատ կարևոր բան, ես շատ ուրախ եմ, որ մեր հայ երգիչները ժամանակին 70-ականներին, 80-ականներին երգել են կուբայական երգեր։ Դրանցից մեկը մեր շատ սիրելի լեգենդ Շարլ Ազնավուրն է, որը երգել է, հեսա մենք կլսենք եւ մեր հանրահայտ էստրադային երգչուհի Զարա Տոնիկյանն է, որ հիմա կլսենք մի փոքրիկ ու դու կասես ոնց է երգում ինքը։ Եվ Բելա Դարփինյանը մեր հայտնի էստրադային երգչուհին, լուսահոգի, որը նույնպես երգել է, շատ ունենք իսպանական երգեր եւ հատուկ մենք խորհրդային տարիներին Կուբայի հետ շատ ջերմ հարաբերությունների մեջ ենք։ Esperanza, esperanza, le bonheur mon cœur suit son cours. Esperanza, esperanza. Կուբացի հայտնի երգիչ Ռոբերտո Կելտորեսը կարիերան սկսել է դասական երգով Կուբայի ազգային օպերայում։ Հետագայում անցում կատարելով լատինո փոփի, նա աչքի է ընկել նաև ակապելլա կատարումներով։ 2013-ին Յուրմալայում կայացած նորալիք երգի մրցույթում հաղթելուց հետո նա ճանաչում է ստացել ԱՊՀ երկրներում։ Ռոբերտոն հրաշալի կերպով համատեղում է երգն ու պարը։ Լատինոամերիկյան ռիթմերը եւ նրա ինքնատիպ տեմբրը գերում են հանդիսատեսին եւ հրավիրում պարելու։ Կուբացի երգիչը նաև հայկական երգերով է վաստակել հայ հանդիսատեսի սերը։ Ռոբերտո Կելտորեսի հեղինակած Արմենիա երգը հայերի նկատմամբ հարգանքի արտահայտում է։ Ինչ սենյակում ենք, պարոն Իսպիրյան։ Սա արդեն մոտ 2-3 ամիս է։ Այս սենյակը որոշեցինք, որ լինի մեր հանրային ռադիոյի արխիվի թանգարանը եւ ինչքան նվիրատվություն մեր հայտնի երաժիշտներից եւ երգիչներից, դերասաններից կա նկարներ կամ, չգիտեմ, այսպես աֆիշաներ, օրինակ սա ձայնասկավառակը Արտաշես Ավետյան, Լոլա Խոմյանց, սա ֆիլմի սաունդթրաքը, նա մեր առաջի օրկեստրի ձայնագրությունն բաննա պոստերնա Մելիք Մավիսակալյանի ղեկավարությամբ, որը ունի 1200 ձայնագրություն մեր մոտ, սենց մասունքներ ունենք, բայց ամենակարևոր մասունքներից մեկը դա ջազ բենդով խորոտեր, մայլի տղեն խորոտեր, այս երգն է։ Եվ մյուս ձայնագրությունը օրիգինալ, որ ձայնագրվել է, որ կուզեմ Ռոբերտոն երգի այդ երգը, շատ գեղեցիկ երգ է, որը գրել է Արնո Բաբաջանյանը, սա օրիգինալ ձայնագրությունն է։ Որ երգի մասն է խոսքը։ Երևանում տոն է, թող բոլորը գան, օդը հրաշալի է, ջուրն մահական։ Dos gardenias para ti, con ellas quiero decir te quiero, te adoro mi
vida. Ponle toda tu atención, que serán tu corazón y el mío. Dos gardenias para ti, que tendrán todo el calor de un beso, de esos besos que te di, que jamás encontrarás en el calor de otro que... 2013 թվականին դուք Յուրմալայում նորալիք մրցույթին մասնակցեցիք, որը շատ կարևոր եղավ ձեր կարիերայի համար, ձեզ համար, Կուբայում որտեղից գիտեիք այդ մրցույթի մասին։ Ես երկում էի Մոսկվայում։ Երբ մի սաքսոֆոնահար ինձ հարցրեց. Գիտեմ նորալիք մրցույթի մասին։ Ես պատասխանեցի, որ ոչ։ Նա ասաց, որ մասնակցես, կհաղթես։ Նա կրկնում էր, ես չէի լսում։ Como no hay otro igual, que me hizo comprender todo el bien, todo el mal, que le dio luz a mi vida, pagándola después. Ay, qué vida tan oscura, sin tu amor no viviré. Ռոբերտո, խնդրում եմ ներկայացնել ձեր գործընկերներին կամ այլևս ընկերներին։ Այո, this Այս երկու գեղեցիկ կանայք իմ նվերն են։ Նրանք են պատճառը, որ ես Հայաստանում եմ։ Այս պատմության սկիզբը նրանք են։ Իհարկե մենք պրոֆեսիոնալ թիմ ենք, բայց երբեք մեր համագործակցությունը որպես սոսկ աշխատանք չենք ընկալել։ Սա իրական ընկերություն է։ Կարող եմ ասել նաև, որ այս կանայք ապացույցն են, թե որքան խելացի կարող են լինել հայ կանայք, որքան ուժեղ, փայլուն եւ իսկապես ոգեշնչող։ Ես խորապես հիանում եմ իմ Վարդանյաններով, Մարինա Վարդանյանով եւ Իրինա Վարդանյանով։ Մարիշա, Մարինա Վարդանյան, Իրինկա, Իրինա Վարդանյան։ Իրինա, դուք ծանոթացել եք Ռոբերտոյի հետ 2013 թվականին նորալիք մրցույթում, ինչով գրավեց Ռոբերտոն։ Հա, մենք այդ տարի մեկնեցինք Յուրմալա, երբ որ Մաշա Մնջոյանն էր մեր պատվիրակը, մեծ ուրախությամբ, մեծ թիմով, ինչպես միշտ սովորաբար մեր մոտ լինում է, մեկնեցինք Յուրմալա, այնտեղ ծանոթացանք Ռոբերտոյի հետ։ Ռոբերտոն միանշանակ ֆավորիտ էր, առաջին օրվանից մենք բոլորս բացի Մաշային երկրպագելուց երկրպագում էինք նաև Ռոբերտոյին, որովհետև իրեն անհնար էր չսիրելը, իր անկեղծությունը բեմում, իր մարտտեսակը։ Մեր մոտ շատ ընկերական հարաբերություններ եղան առաջին իսկ օրվանից։ Ռոբերտոյի ձայնին չսիրահարվելը անհնար էր եւ մենք շատ ուրախացանք, երբ այդ տարվա հաղթանակը եղավ Ռոբերտոյինը, հատկապես Մաշան, եթե չեմ սխալվում, 18 տարեկան էր ընդամենը այդ ժամանակ եւ խոստումնալից երգչուհի, կապը պահել էինք, շփվում էինք, այստեղ Հայաստանում մրցույթ ունենք, Հայաստանի ձայնը մրցույթներ եւ ֆինալում շատ կարեւոր էր, որ այնց քանի որ նախագիծը հենց ձայնի մասին էր, ուժեղ վոկալով երգիչ։ Իհարկե առաջինը մտքիս եկավ Ռոբերտոն։ Պարզապես գրեցի կարողա ցանկություն հայտնես, հեյ դա մենք ենք Հայաստան, հիշում ես, որտեղ երկար բացատրում էինք, որտեղ է Հայաստանը, Կուբացուն, վարկյան տևեց, որ նա ասեց սիրով կգամ։ Ուղղակի կասես Հայաստանում ձմեռը Ռուսաստանի պես դաժան է, այդ տարի Հայաստանում -25 էր երևի, ու շատ մեծ թեթևությամբ եկավ ու այնքան սիրվեց ու ընդունվեց հայ հանդիսատեսի կողմից, որ մենք անկեղծ ինքներս մնացինք շատ զարմացած։ Շատ սիրեց ընդունեց Հայկոյին, Հայկոյի հետ իր ծանոթությունը այդ ժամանակ եղավ, Էրիկին երգիչ ու ամեն ինչ այնքան գնաց իր հունով, որ ես նույնիսկ չեմ հիշում, որն է արդեն սկզբից եղել մեր մոտ։ Ամեն ինչը նենց ստացեց, որ ինքը արդեն ուներ բացի ինձանից, իհարկե ես ծանոթեցեցի քրոջս հետ, իմ շրջապատի հետ ու նենց այնպիսի ընկերություն սկսվեց, անկեղծ ընկերություն։ Ես
չէի պատկերացնում, որ երբևէ կարող է ունենամ ընկեր ուրիշ տեղ մեծացած ծնված նման տիպի հարազատ։ Մարինա, խոսեցինք արդեն այն մասին, որ միայն գործընկերություն չէ, արդեն ընկերություն է ձևավորվել։ Ինչով է յուրահատուկ Ռոբերտոն, ինչ հետաքրքիր բնավորության գծեր ունի, որը գրավել է ձեզ։ Բոլոր գծերը չբացահայտեմ հիմա, բայց մի շատ հետաքրքիր պատմություն պատմեմ։ Տարվա սկիզբ ստացանք հրավերք Ռիգայում իրենց ֆուտբոլի ֆեդերացիայի մրցանակաբաշխությանը Ռոբերտոյի ելույթը, որ կայանա, միասին մեկնեցինք, Ռիգա բավականին դժվար, ուրեմն հասանք այնտեղ եւ այլն, խոսելով կազմակերպիչների հետ, ես խնդրեցի մի տեղ բացեն, որտեղ հնարավոր կլինի ապրել։ Կազմակերպիչ աղջիկ ասեց, գիտեք, այստեղ Հայաստան չի, ֆուտբոլիստներ են, լատիշներ են եւ ոչ միայն իրենք այդքան էլ շատ չեն ապրում, սառը ժողովուրդ են։ Ասեցի դուք տեղը ապահովեք, հետո կտեսնենք։ Եվ իհարկե այդպես էլ եղավ, ամենաանհավանական անգամ իրենց վարչապետ շատ գեղեցկադեմ կին էր, ով սկսեց նույնպես ապրել Ռոբերտոյի հետ, բայց ավեշտալին դա չի, այդ որ ասում էի դժվար հասանք մի քաղաքից մյուսը տրանզիտով թռնելով, երբ Երևանում օդանավակայանում իջանք եւ հայտնվեցինք արդեն Զվարթնոցում, Ռոբերտոն նայեց կողքերը եւ ասեց. Այ հիմա ես տանն եմ, սիրելի հայեր։ Ես չհասցրեցի դա ասել, նա արդեն դա ասեց եւ իսկապես զարմանալի է, թե ոնց է ինքը ինտեգրվել էստեղ։ Նաև ես շատ սիրում եմ իր գերազանցիկ բնավորությունը, որ ինքը երբ որ ասեց ես կսովորեմ հայերեն, էլի սենց մի փոքր ժպիտով ցինիկորեն ասեցի անպայման ես համոզված եմ որ դու կսովորես։ Այն նույն ձևի ինքը մայնայ ասած ինտեգրվում է ու փորձում է միշտ հասնել իր նշաձողին, ինքը միշտ դա պահում է, անում է եւ ուղղակի բրավո կարող եմ ասել։ Իսկ մենք միշտ կլինենք իր թևնութի կունքը, որովհետեւ երբ որ դու տեսնում ես նման տիպի անկեղծություն, որը որ շատ քիչ կա, իմ համար շատ կարեւոր է աշխատել արտիստի հետ, ով անկեղծ է, թե իր հանդիսատեսի հետ, թե քո հետ, ու այդ անկեղծությունը ինձ գրավեց առաջին իսկ րոպեից։ Դիանա, գիտես, ես սկսել եմ սովորել հայերեն 3 ամիս առաջ։ Եվ հիմա ուզում եմ քեզ ցանոթացնել Ձեր ուսուցչուհու հետ։ Իմ ուսուցչուհու հետ։ Հրաշալի է։ Գնանք ծանոթանանք։ Ուրեմն իրականում մենք սկսել ենք լեզուն սովորել դեռևս լատինատար, որովհետև հայերենի ուղղագրության բարդությունը ել ավելի կդանդաղեցներ process-ը, ինձ թվում է եւս մեծ նշանակություն ունի, քանի որ լատինատար որոշ հնչյուններ մենք պայմանավորվածություն ունենք, որ տառերով ենք գրելու, բայց շատ լավ ստացվում է Ռոբերտոյի մոտ արտասանել կամ որոշ բառեր, որ դժվարանում արտասանել, բայց հաղթահարում ենք դեռևս այս փուլը, երբ որ իրեն ծանոթ լինի լեզուն, կարողանա հաղորդակցվել, ընկալել իր հանդիսատեսի ու առհասարակ շատ շփվող անձնավորությունով բոլորի խոսքը, կարողանանք ապահովել հաղորդակցությունը, հետագայում արդեն անպայմանորեն արդեն տառերը։ Եվ հիմա որ փուլում եք։ Այս պահին Ռոբերտոն կարդում է առակներ եւ թարգմանում է։ Այդպես ես զուգահեռաբար բացատրում եմ եւ հայերենի քերականությունը, որը բավականին բարդ է, եւ բառապաշարը։ Այսինքն միևնույն ժամանակ Ռոբերտոին դուր են գալիս այդ առակները, որովհետև իրենք իմաստախոսություն ունեն եւ իր համար շատ ավելի հետաքրքիր է արդյունքում առակի վերջում արտահայտի իր կարծիքը, իր միտքը, այդպես։ Ես սովորում եմ հայերեն հարգանքից այս ժողովրդի եւ նրա յուրահատուկ մաշակույթի հանդեպ։ Իսպաներենը իմ մայրենի լեզուն է, անգլերենը սովորել եմ աշխատանքի բերումով, հոսում եմ նաև ռուսերեն, բայց հայերենը զգաց մունք է։ 100%։ Սովորել եք եւ անգլերեն, եւ ռուսերեն, հիմա հայերեն։ Որն է ամենաբարդը տրվում։
Ինչպես ասվում է good question հայերեն։ Լավ հարց է։ Լավ հարց։ Է։ Հարց է։ Այո, ես մտածում եմ ինձ համար գերմաներեն որովհետև հայերեն ինձ համար հեշտ է որովհետև ես սիրում եմ Հայաստան, ինձ դուր է գալիս Հայաստան, կուլտուրա, history, No, ¿cómo es historia? պատմությունը, Sí, claro. պատմությունը իհարկե, «2025 թվականի աշնանային եթերաշրջանի երկու աստղ երաժշտական նախագծի հաղթող զույգ է ճանաչվում Սոլան և Ռոբերտոն! Բրավո մեր զույգին, բրավո, բրավո, բրավո! Իսկ մրցանակը հանձնում են նախորդ եթերաշրջանի հաղթողները Բրունեզը և Ժանը, բարձր ծափահարություններ, բրավո, բրավո! Բարի երեկո, Դիանա ջան, Բարի երեկո։ բարի գալուստ, շոուին։ Շնորհակալ եմ հրավերի համար, Ռոբերտո, ես հուսով եմ, որ այսօր կվայելեմ իսկական կուբայական երեկո։ Yes, enjoy։ Այսօր Ռոբերտո Կելտորեսը Հայաստանից հեռանալ չի շտապում։ Հակառակը, հեռահար նպատակներ է գծում, հայերեն է սովորում եւ այստեղ տուն ու հայկական ընտանիք ունենալու մասին է երազում։